Barev ձեզ սիրելի ժողովուրդ։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ Հայ ազգային կոնգրեսի 3-րդ տարեդարձի կապակցությամբ։ 3 տարի առաջ մենք ձեզ հետ միասին հրճակագրի մեջ ձևակերպեցինք մեր այս շարժման նպատակները, եւ այսօր դուք կարող եք հպարտանալ, որ ձեր տոկունության, համարձակության եւ հետևողականության շնորհիվ քայլ առ քայլ այդ բոլոր նպատակները իրականացվում են։ Այս ընթացքում մենք վերականգնեցինք հանրահավաքների եւ երթերի մեր իրավունքը, ազատեցինք բոլոր քաղբանտարկյալներին, ազատագրեցինք այս ազատության հրապարակը եւ վերջապես արեցինք այն, ինչ ընդամենը 1 ամիս առաջ դեռ անհնար էր թվում։ Մենք նստեցրինք իշխանություններին, բանակցությունների սեղան Հայաստանի ժողովրդավարացման օրակարգով։ Երկխոսությունը մեծ հաղթանակ է։ Արման Գրիգորյանի նկարագրած պատմական օրինակները անառարկելիորեն ապացուցում են, որտեղ ընդդիմությունը հաջողվել է դադարեցնել բռնաճնշումները, ազատել քաղբանտարկյալներին, նստեցնել իշխանություններին, բանակցությունների սեղանին, բոլոր անխտիր բոլոր այդ դեպքերում ժողովրդավարության վերջնական հաստատումը դարձել է ընդամենը ամիսների հարց։ Երկխոսության, մի քիչ պատմեմ բանակցությունների արդյունքների մասին։ Երկխոսության 2 ռաունդներում մենք արձանագրել ենք 2 կարևորագույն նվաճում։ Առաջին ռաունդի արդյունքում բավարարվեց կոնգրեսի պահանջը, որ իշխանությունների պատվիրակությունը ներկայացնի գործադիր իշխանությանը եւ անձամբ Սերժ Սարգսյանին։ Այլապես, ինչպես դուք հասկանում եք, այդ բանակցությունները ուղղակի անիմաստ կլինեին։ Երկրորդ ռաունդի հետևանքով իշխանությունները պաշտոնապես ընդունեցին բանակցությունների օրակարգում արտահերթ նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների միջոցով Հայաստանում լեգիտիմ իշխանության ձևավորման մասին հարցի քննարկումը, ինչը միջև վերջերս կտրականապես բացառում էին։ Մենք բանակցությունների ամբողջ ընթացքը եւ արդյունքները ներկայացնելու ենք ձեր ժողովրդի դատին, եւ բացառված չէ, որ ձեզ հետ միասին նաեւ որոշումներ ընդունենք բանակցություններում մեր դիրքորոշումների մասին։ Այո, մենք բաց ենք եւ լրիվ թափանցիկ ենք պահելու այդ ամբողջ գործընթացը, որովհետեւ, ինչպես Նիկոլը ասաց հենց նոր, մենք ազատության հրապարակի պատվիրակությունն ենք։ Ես դրան կավելացնեմ հետևյալը. մենք ամբողջ շարժման, մեր ամբողջ հասարակության պատվիրակությունն ենք։ Մենք պատվիրակությունն ենք նաև 2008 թվականի մարտի 1-ի բոլոր զոհվածների, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն ժողովրդավարության։ Եվ այդ բանակցություններում մենք մեզ հզոր ենք զգում, որովհետև հզոր եք դուք, բոլոր այն մարդիկ, ով մեզ այնտեղ գործուղել են։ Հիմա հետագա զարգացումների մասին։ Մեծ հաշվով հնարավոր է զարգացումների 2 տարբերակ։ Եվ իշխանությունները կանգնած են շատ պարզ երկընտրանքի առաջ։ Առաջին տարբերակն այն է, որ նրանք սթապ գնահատեն ստեղծված իրողությունները
եւ որոշում կայացնեն, որ ավելի լավ է զիջել հիմա, երբ շնորհիվ ընթացող երկխոսության եւ ամառվա սեզոնի սահմանափակումներին ժողովրդի ճնշումը նրանց վրա բնականորեն թույլացած է, քան ստիպված լինեն ավելի ընդարձակ զիջումների գնալ մի վիճակում, երբ թելադրողը արդեն ժողովուրդն է լինելու։ Իսկ ո՞րն է երկրորդ տարբերակը։ Իրենց հատուկ կարճատեսությամբ իշխանությունները կարող են որոշել, որ զիջումների պետք է գնալ միայն մի դեպքում, երբ փաստացի կամ իրենց համար ավելի հասկանալի լեզվով ասած նախդով տեսնեն փողոցներում կոնգրեսի կողմից մոբիլիզացված տասնյակ հազարավոր ցուցարարների։ Այս երկրորդ տարբերակում իշխանությունները հույս ունեն, որ երկխոսության գործընթացը կօգտագործեն քաղաքական լարվածությունը լիցքաթափելու և մինչև սեպտեմբեր կոնգրեսին հասարակության աչքում վարկաբեկելու և թուլացնելու նպատակով։ Դուք բոլորը տակարատես եք հիմա, թե ինչպես են այդ գործին լծվել նրանց սպասարկու լրատվամիջոցները և կուսակցությունները։ Որ տարբերակը կընտրի ռեժիմը, հաշվի առնելով իշխանությունների բազմիցս ցուցադրած կարճատեսությունը և ստրատեգիական մտածողության պակասը, ես ավելի հավանական եմ համարում, որ ռեժիմը կգայթակղվի երկրորդ տարբերակով և կսպասի ժողովրդի սեպտեմբերյան ակտիվությանը, որոշ դրա միայն աշնանը ընդունի վերջնական որոշում։ Ես միայն մի խորհուրդ ունեմ այս իշխանություններին. Մի խաղացեք այս ժողովրդի համբերության հետ։ Լուծեք բոլոր խնդիրները երկխոսության շրջանակներում, եթե չեք ուզում աշնանը տեսնել ժողովրդի ընդվզման այնպիսի ալիք, որին դեռ չեք հանդիպել։ Այնպես մի արեք, որ այն ժամանակ, երբ դուք պատրաստ լինեք գնալ զիջումների, ձեր զիջումների կարիքը արդեն ոչ ոք չունենա։ Բոլորիս սեպտեմբերին մաղթում եմ հաղթանակ։ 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 Միայն մեկ ձևով, պայքար, պայքար, միջև, վերջ, պայքար, պայքար, միջև, վերջ։